ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ հեռախոսազրույցում Անկարային ամերիկյան F-16 կործանիչների հնարավոր վաճառքի հարցը կապել է Շվեդիայի ՆԱՏՕ-ին անդամակցելու թեմայի հետ։ Զրույցի մանրամասները Բայդենը պատմել է լրագրողներին։ Թուրքիայի նախագահի ընտրության երկրորդ փուլում Էրդողանի հաղթանակից հետո ԱՄՆ նախագահը զանգահարել է Էրդողանին նրան շնորհավորելու համար։ Զրույցի ընթացքում Էրդողանը կրկնել է Միացյալ Նահանգներից F-16 ինքնաթիռներ գնելու Անկարայի ցանկությունը։ Ի պատասխան ԱՄՆ նախագահը նշել է, Վաշինգտոնն էլ ցանկանում է, որ Անկարան հրաժարվի ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության վերաբերյալ իր առարկություններից։ Սպիտակ տան առաջնորդը հայտնել է, որ հաջորդ շաբաթ պատրաստվում է Էրդողանի հետ ավելի մանրամասն քննարկել այս հարցերը։ Թեմային Շվեդիայում անդրադարձել է ԱՄՆ պետքարտուղարը։ Էնթոնի Բլինքենը նշել է, որ Բայդենի վարչակազմը երկու թեմաներն առանձին է դիտարկում և որևէ կապ չի տեսնում, մինչդեռ կոնգրեսի որոշ անդամներ հակված են կապել դրանք։ ԱՄՆ պետքարտուղարը Թուրքիային կոչ է արել ավարտին հասցնել ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության գործընթացը։ Նրա խոսքով Ստոկհոլմն արդեն նշանակալի քայլեր է ձեռնարկել Անկարայի առարկությունները հաղթահարելու համար։ Ավելի վաղ Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել իր թուրք գործընկերոջ հետ։ Զրույցի ընթացքում կողմերը քննարկել են ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության հարցը և ուկրաինական հացահատիկի արտահանման գործարքը։ Թուրքիայի նախագահի ընտրության երկրորդ փուլում հաղթած Ռեջեփ Թայիփ Էրդողանի երթևնակալության արարողությունը և նախարարների նոր կաբինետի ձևավորման մասին հայտարարությունը կարող են տեղի ունենալ հունիսի 3-ին։ Այս մասին Թվիտերի իր միկրոբլոգում հայտնել է Էրդողանի խորհրդական Մեհմեդ Ուչումը, նշելով, որ միջոցառումը տեղի կունենա Անկարայում։ Թուրքիայի վերընտրված նախագահի երթևնակալությանը մասնակցելու օտարերկրյա առաջնորդների ցանկը դեռ վերջնականացված չէ։ Ընթանում են ճշտումներ։ Արդարություն և զարգացում կուսակցության խոսնակ Օմեր Չելիքը նշել է, որ արարողությունը մասնակցել ցանկացողները շատ են։ Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել Ադրբեջանին Եվրոպա էներգառեսուրսների մատակարարման ծավալների հետագա մեծացման հարցում։ Բաքվի էներգետիկայի շաբաթվա բացման արարողության ժամանակ ասել է Միացյալ Նահանգների էներգետիկ ռեսուրսների գծով պետքարտուղարի օգնական Ջեֆրի Պայատը։ Նա հիշեցրել է, որ Միացյալ Նահանգներն ու Ադրբեջանը հաջողությամբ համագործակցում են ավելի քան 30 տարի։ Այսօր Պայատին ընդունել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Պետքարտուղարությունից հայտնել էին, որ պետքարտուղարի օգնականը Բաքվում կգտնվի մինչև հունիսի 2-ը։ Ամերիկացի պաշտոնյան կհանդիպի Ադրբեջանի կառավարության պաշտոնյաների հետ քննարկելու էներգետիկ անվտանգությունը և վերականգնվող էներգիայի աղբյուրների օգտագործումը մեծացնելու հնարավորությունը։ Հյուսիսային Կորեայի հետախուզական առաջին արբանյակի արձակման փորձը ձախողվել է։ Ըստ Փենյանի, արբանյակը տեղափոխող հրթիռն ընկել է դեղին ծովը շարժիչի խափանման պատճառով։ Հարավային Կորեայի մայրաքաղաքում տագնապի ազդանշան է գործարկվել։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը դատապարտել է ռազմական հետախուզական արբանյակ արձակելու Հյուսիսային Կորեայի փորձը, նշելով, որ դա մեծացնում է լարվածությունը տարածաշրջանում։ Սա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բազմաթիվ բանաձևերի կոպտագույն խախտում է, ասել է Ստոլտենբերգը։ Մերի Ներսիսյան, լուրեր։